Armenia has a very small peacekeeping contingent. Հայաստանում եւ շատ այլ հասարակություններում մշտապես զինված ուժերը ընկալվել են որպես բացարձակապես տղամարդկանց համար եւ նրանց գործունեության համար արկա որոշակի համակարգ եւ այսօր երբ մենք աշխատում ենք այս խնդիրների ուղղությամբ ըստ էության պետք է փորձենք խորքային պատճառները հասկանալ եւ պետք է փորձենք խորքային պատճառները նաեւ հաղթահարել, որովհետեւ եթե մենք պարզապես խոսենք խնդիրների մասին, քննադատություն հնչեցնենք թեմայի հետ կապված եւ այլն, վստահաբար խնդիրները չեն լուծվելու եւ շատ կարեւորում եմ Տիկին Ժակոբի հարցային առումով, մասնավորապես կարծրատիպերը, որոնք մեր հասարակությունում գործում են այս ոլորտի առնչությամբ եւ այն քայլերը, որ պիտի միասին կարողանանք ձեռնարկել խնդիրները լուծելու համար։ Երևի թե ավելորդ չի լինի նշել, որ կանանց հետ կապված կարծրատիպերը, այո, շատ ընդհանուր են մեր հանրային միջավայրում եւ այդ բոլոր կարծրատիպերը ըստ էության վերաբերելի են նաեւ զինված ուժերում կանանց ներգրավվածության հետ կապված, բայց ես կուզենամ քանի որ կարծում եմ, որ իրավահավասարության երաշխավորումը իրականում երկխոսություն է ենթադրում, այսինքն մենք պետք է կարողանանք հանրության հետ երկխոսել այս հարցի շուրջ, եւ ես ուզում եմ այստեղ հատուկ մի շեշտադրում անել, որ կարծում եմ, որ նաև տղամարդկանց հետ կապված կարծրատիպերն են բազմաթիվ մեր հասարակական միջավայրում եւ մենք պետք է փորձենք այս կարծրատիպերը համատեղ հաղթահարելով լուծել այն խնդիրները, որոնց առջև այսօր կանգնած ենք։ Ինչու է զինված ուժերը ըստ էության ընկալվում բացարձակ տղամարդկանց վերաբերելի համակարգ, որովհետեւ մշտապես տղամարդկանց վրա է, հա, այդ սոցիալական դերը դրվել, այդ թվում օրինակ հա պաշտպանողական որոշակի գործառույթներ իրականացնելու եւ այլն, եւ կանանց տեսանկյունից էլ այն կարծրատիպն է առաջ քաշվել, թե որ նրանք ուժեղ չեն բավականաչափ այդ միջավայրերում չեն կարող ներգրավվել եւ այլն եւ այլն։ Կարծում եմ, որ այս կարծրատիպերը աշխարհի պատմությունն է ցույց տալիս արդեն, որ ըստ էության հստակ օրինակներով հաղթահարված են որպես այդպիսին, ի նկատի ունեմ աշխարհի դրամաչափով, եթե մենք հարցադրմանը մոտենանք, բայց ցավոք մեր հասարակությունում ամբողջապես հաղթահարված չեն եւ ես կուզենամ կարծրատիպերի մասին, քանի որ բոլորս պատկերացում ունենք, չեմ ուզենա ժամանակը կորցնել եւ հատուկ խոսել այդ կարծրատիպերի մասին, բայց կուզենամ մի քանի խնդիրների վերաբերյալ խոսել, որոնք կանանց հետ կապված մեր զինված ուժերում առկա են։ Սովորաբար, երբ մենք խոսում ենք թե զինված ուժերում, թե ուժային կառույցներում, հա, կանանց ներգրավվածության կարևորության մասին, առաջին բանը, որ մեզ ասում են, այն է, թե որ պիտի ուրեմն ամեն ինչ հավասար լինի այս միջավայրերում, մոռանալով այն հանգամանքը, որ իրականում գենդերային հավասարության ապահովումը որոշակի դեպքերում ենթադրում է նաև առանձնահատուկ պայմանների երաշխավորում տարբեր խմբերի համար, այդ թվում կանանց համար օրինակ, եւ շատ պարզ օրինակներից սկսեմ քննարկել հարցը, որպեսզի նաեւ հայաստանյան միջավայրում խնդիրները պարզ լինեն։ Օրինակ, զինված ուժերում ներգրաված կանանց համար համազգեստի առանձնահատկությունը, որը միանշանակ պիտի հարմարեցված լինի, հա, կնոջ առանձնահատկություններին, հղի կանանց առանձնահատկություններին, ինչը պակաս կարևոր չէ, որովհետև հղի կինը եւս պետք է հղիության ժամանակահատվածում կարողանա համազգեստ կրել։ Իհարկե մեր մոնիթորինգի շրջանակներում բացահայտված մի քանի դեպքերի արդյունքում պարզ է դարձել, որ օրինակ հրամանատարները թույլ են տալիս, թույլատրում են, երաշխավորում են համապատասխան հղի կնոջը, հա, համապատասխան հագուստի արկայություն, բայց սա ըստ էության հայեցողական հնարավորություն է, հետևաբար շատ կարևոր է, որպեսզի ի սկզբանե կինը, որն ընդգրկվում է զինված ուժերում եւ զինվորական ծառայություն է իրականացնում, իմանա, որ զինվորական հագուստը համապատասխանեցված է իր առանձնահատկություններին։ Խոսքը ընդ որում կարող է վերաբերել նաև բաճկոններին, սաղաբարտներին, որոնք շատ ծանր են եւ կանանց կողմից այդ հարցը զինված ուժերում ներգրաված կանանց կողմից այդ հարցը մեր մոնիթորինգի շրջանակներում բարձրացվել է։ Կամ օրինակ զինվորական կոշիկները, որոնք կանայք պարբերաբար բարձրաձայնում են կոշիկների կոպիտ եւ ծանր լինելու մասին կնոջ տեսանկյունից, հա, կնոջ հագնելու տեսանկյունից։
Կամ օրինակ սանհանգույցների առանձնացված լինելու հանգամանքը, թե զորամասային տարբեր տարածքներում, թե մարտական դիրքերում առաջին հայացքից կարող է պրիմիտիվ հարց թվալ, բայց սա շատ մեծ դերակատարություն ունի ընդհանրապես զինված ուժերը կանանց համար գրավիչ ոչ միայն դարձնելու, այլ նաև իրենց իրավունքները երաշխավորված զինվորական ծառայություն իրականացնելու տեսանկյունից։ Ես շատ չխորանամ այս հարցերի քննարկման համատեքստում, որովհետև կարող եմ անընդհատ օրինակներ բերել, բայց իմ այս հաղորդագրությունն ուղղված է նրան, որ ըստ էության մենք ի սկզբանե արդեն ասացինք, որ իրապես բարևարք, հանդուրժող զինված ուժերի համակարգ ունենալու համար շատ կարևոր է նաև բազմազանության ապահովումը ու կանանց ներգրավումը, բայց կանանց ներգրավումը չի ենթադրում ուղղակի այսպես կանանց մեխանիկական ներգրավում զինված ուժեր, դա ենթադրում է նաև խթանող միջոցներ եւ նաև նրանց առանձնահատկությունների հաշվառում զինված ուժերում իրենց ներգրավման տեսանկյունից։ Նաև մի հարցի էլ կուզենամ այս փուլում անդրադառնալ եւ հարցին պատասխանելուց համբերությունը, որպեսզի չչարաշահեմ շատ երկար պատասխան հնչեցնելով, բայց ուզում եմ հատուկ շեշտադրել, որ Հայաստանում շատ մեծ խնդիր է ընդհանրապես հատկապես կանանց համար, բայց ընդհանուր առմամբ ընտանիքների տեսանկյունից, տարբեր աշխատանքներում ներգրավվելու տեսանկյունից ենթակառուցվածքների բացակայության խնդիրը, օրինակ, բերեմ նախակրթարանների բացակայությունը, մանկապարտեզների բացակայությունը, շատ պրիմիտիվ հասարակ օրինակ բերեմ այս համատեքստում։ Եվ օրինակ, երբ մենք կանանց հետ էինք շփվում, ոչ միայն զինված ուժերում ներգրավված, նաև շատ այլ կանանց հետ առանձնազրույցների ընթացքում, երբ փորձում էինք բացահայտել նրանց բարդությունները, մարտահրավերները, տարբեր աշխատանքային բնակավարներում ներգրավվելու հետ կապված, բայց հատկապես նաև զինված ուժերում ներգրավված կանանց մասով, նրանք մշտապես բարձրաձայնում էին ենթակառուցվածքների բացակայության հետ կապված հարցը, որովհետև եթե մենք դուրս գանք մայրաքաղաքից, որպես մշտադիտարկող մարմին, ուզում եմ հատուկ շեշտադրել, որ հատկապես հայաստանյան մարզերում, գյուղական բնակավայրերում կան բնակավայրեր, որտեղ ընդհանրապես չկան նախակրթարաններ։ Այսինքն մենք մի կողմից փորձում ենք երաշխավորել կանանց ներգրավվածությունը տարբեր բնակավարներում, ընտանիքում ընդհանրապես երեխայի խնամքի եւ դաստիարակության հետ կապված այդ հաճելի պարտականության բաշխումը ընտանիքի տարբեր անդամների ամուսինների միջև եւ այլն, բայց ըստ էության մենք նույնիսկ այն տարրական հասարակ պայմանները այս փուլում չենք կարողանում ապահովել։ Հետևաբար պետության տեսանկյունից շատ կարևոր է, որպեսզի այդ թվում զինված ուժերում կանանց ներգրավումը ոչ թե լինի պարզապես այսպես հռչակագրային գաղափար, այլ դրա հետ զուգահեռաբար այն խթանող մեթոդները իրացվեն, որոնք կարևոր են այս դիտանկյունից